Շնորհակալություն, ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարցը, որը մեզ բերել հավաքել է այստեղ, վերաբերում է այն հրատապությանը, որը անխոս տեղ ունի մեր օրակարգում, մենք իրապես հրատապ ենք համարում քննարկվող այս երկու փոփոխությունները, ուղղակի մտահոգությունը վերաբերում է տարերայնությանը, մենք չենք կարողանում համակարգված այս փոփոխությունները իրականացնել։ Եվ ամեն անգամ, երբ որ փողոցում կամ ընտրական գործընթացում փոփոխություններ են, այսպես հստակ գործընթացներ են տեղի ունենում, մենք արագ արձագանքելու համար հավաքվում ենք եւ այդ փոփոխություններ ենք նախաձեռնում, ռիսկի տակ դնելով բուն գործընթացը, այսպես կանխատեսելի իրականացնելու հնարավորությունները, եւ այս իմաստով մտահոգվելու իրապես առարկա ունենք, որովհետեւ հասկանում ենք, որ գործընթացը հստակ սահմանադրական ընթացակարգերը ենթադրում, որոնք որ կարող են այս փոփոխությունները ուղղակի կասկածի տակ դնել, եւ մենք կարող ենք ըստ էության առանց այս փոփոխությունների գնալ ընտրությունների, միջդեռ մեր ցանկությունն է, որպեսզի ուրեմն ընտրությունները տեղի ունենան այս նախագծով առաջարկվող փոփոխություններով։ Ինչ վերաբերում է ազատ, արդար եւ թափանցիկ ընտրություններ անցկացնելու ձեր հանձնառությանը, կամքին, այն ինչ տեղի է ունենում երկրով մեկ, ձեր հանձնառության, ձեր կամքի հետ իրականում վաղուց արդեն կամ կապ չունի։ Շատ որոշ շրջանակներ արդեն ոչ թե փողեր են բաժանում, այլ ավտոմեքենաներ, անշարժ գույք, եւ անկեղծորեն ասեմ, ամենաբարձր մակարդակով իրավապահների հետ խոսել եմ, իրավապահները անզոր են, չեն կարողանում արձագանքել այդպիսի ուրեմն ահազանգերին։ Սա իգիտություն է։